Գորիսկապան միջպետական ճանապարհահատվածի մասին խոսելիս պաշտպանության հանձնաժողովի նախագահն օգտագործում է ադրբեջանական տեղանունը, ինչպես եւ շատ ԿՊԱ-ականներ։ Խնդիրը հանգուցալուծվելու է, թե թշնամու ոստիկանական կետն այդպես էլ մնալու է։ Հարցին պատասխանող Անդրանիկ Քոչարյանը այլ շրջանցող ճանապարհի շինարարության մասին է խոսում։ Այդ հատվածի շրջանցող ճանապարհի շինարական աշխատանքները գնում են, իհարկե բարդություններ կան, որտեղ դա էլի բարդությունները մեծ քաշայնություն ունեցող տրանսպորտային միջոցների համար, բայց այսօր էլ Ղափանից դեպի Գորիս այդ հատվածը Տաթևով շահագործվում է, այս պահի դրությամբ որևէ լարվածություն չկա, այս պահի դրությամբ։ Անդիմադիրների տեսակետը տրամագծորեն այլ է։ Ազգային ժողովի անդիմադիր փոխնախագահը կարճ ու կոնկրետ է բնորոշում նրանց, ովքեր մեր ռազմավարական ճանապարհը ադրբեջանական են համարում։ Իշխանությունները ի վիճակի չեն սպասարկել հայ ժողովրդի եւ Հայաստանի Հանրապետության շահերը եւ ստեղծված իրավիճակում հարցի լուծման փոխարեն հայտարարում եմ, որ այդ տարածքները ադրբեջանական են, որը ըստ մեզ պետական դավաճանության շատ դասական օրինակ։ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում միջպետական ճանապարհը ագրեսիայի ենթարկման արդյունքում ուղղակի Ադրբեջանի կողմից զավթված է, որը որևէ արձագանքի համարժեք արձագանքի ուղղակի չի արժանացել։ Որոշ հրապարակումներով Հայաստանն ու Ադրբեջանը պայմանավորվել են սկսել սահմանագծումն ու սահմանազատումը։ Տեղեկությունը ԿՊԱ-ականները չեն հերքում։ Ես կարող եմ ասել, որ այդ մասին հրադադարի ռեժիմը հաստատելուց հետո գնում են խորհրդատվություններ, եւ բնականաբար մենք պետք է մտնենք այդ փուլ, դելիմիտացիա եւ դեմարկացիայի փուլին, երկրները կարող են անցնել, երբ որ իրար հետ ունեն զրո խնդիր։ Եթե կան մարդիկ ազգընտիրների մեջ, որոնք համարում են, որ մենք թշնամի Ադրբեջանի հետ ունենք զրո խնդիր, ես ցավում եմ, որ ես այդ մարդկանց հետ նույն դահլիճում եմ նստում։ Հայաստան խմբակցության պատգամավորները տեղեկացնում են, որ բոլորին այսօր պարգևավճար է տրվել։ Այսօրվա վիճակում, երբ երկրում հազար ու մի խնդիր կա, անդիմադիրները պարգևատրումն անընդունելի են համարում։ Ասում են, որ մենք պատրաստում ենք առհասարակ այս պարգևատրման ինստիտուտի հետ կապված բողոք ներկայացնել սահմանադրական դատարան, քանի որ գտնում ենք այն, ինչ որ կատարվում է առանց չափորոշիչների պարգևատրումներ իրականացնելը, դա ապօրինի գործընթաց։ Անկախության տոնի արդիվ ստացել են իրենց որպես սիմվոլիկ պարգև պարգևատրման տեսքով գումար պարգև անկախության տոնի հետ կապված, եւ դա ոչ միայն օրենսդիր մարմնին է վերաբերում, դա վերաբերում է ամբողջ պետական ապարատին։ Անդիմադիրները հայտարարում են, որ հրաժարվում են պարգևավճարից։ Հայաստան խմբակցության պատգամավորներն այն կվերադարձնեն բյուջե կամ սահմանամերձ հատվածում ինչ-որ ծրագիր իրականացնեն։ Պատիվ ունեմը գումարը կուղի սոցիալական ծրագրերին։ Շաքե Ղազարյան, ժամը 3:00-ական։